Երիտասարդները այս անգամ կրկնում են Հայաստան հայերի ուժով Հայաստան Համաձայն եք Մարդիկ ձեռքով են Հայաստան հայերի ուժով Հայաստան հայերի ուժով Շտապում եք աշխատանքի, իսկ համաձայն եք երիտասարդների ակցիային, թե ոչ։ Ապրեմ փողոցը փակել են երիտասարդները, երբ հայերի արդեն սա 7-րդ դրվագն այսօրվա։ Համենի երկու դրվագով է, որ ոստիկանները կարողացել են հասնել շուտ բացել ճանապարհը և վարորդներից մեկն են երբեր տեղի տվել և ինքն է անձամբ բացել ճանապարհը։ Հայ Հայաստան հայերի ուժով Հանում են ճշգրտել և մոտենալ, մենք ստիպված ենք նկարել և հրապարակել ավելի ուշ, որովհետև այսպես կարծես թե երիտասարդների ակցիան իրենց համար ավելի էֆեկտիվ է դառնում։ Կանայք են բրդովում։ Չէ, հակառակը նրանք չէին։ Ես հատուկ ընդգծել խոշորացույցով ցույց տվեցի վարորդի մեքենաների համարները, որ հետագայում չասեն, թե երիտասարդները գույք են վնասել, Աբովյանը բացվեց։